ժողովրդական լեզվով ասած պարվիուլերը դիմավորում ենք բարձր տրամադրությամբ։ Մենք շարունակում ենք ստանալ նամակներ։ Մեզ գրել է Չիբուրաշկան։ Ռավ ջան, բարև։ Հազար բարև, Չիբուրաշկա ջան։ Կոկորդիլոս Գենան գնացել է, ստեղ չի։ Ավտոյիս ակումլյատորը նստել է։ Կարաս մի հատ կրակածին ուղարկես, բերեմ իշկատանք։ Կազմակերպեմ էսա, Չիբուրաշկա ջան։ Նախկիններից հյուրը Ձագումով որտեղից էր պույպույ մկնիկը։ Ես կենտրոնում մեծացած մուկ եմ։ Ներկաներից հյուրը եկել Մարդ, ով եթե չլիներ, հայկական երկերի 80%-ի բարերը կլինեին ուղակի տարեր։ Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ, լավ մարդ, լավ ընկեր Ավետ Վարսեղյան։ Գիտեր քո բուն մունքը կա, ինչպես ասեմ մտնոլորդի ոլորդ, ու դո մի օգտական դիսիկ տաղա։ Ով էր ուզում դառնալ Ավետ Վարսեղյան։ Պարոն Վարսեղյան, այո, առաջին հարց համեցեք։ Լա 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 լա։ Որն է այս երկի քարյակի վերջին տողերը։ Դե ինչ, կիրակի օրը ժամը 21-ին ձեզիր տաղավարում կդիմավորի արմավիրահայ, արուն թրնող նոր հոպասո խաղորդավար Ռաֆայել Երանոսյանը։ Ինձ մնում է միայն հիշեցնել, որ երեկոն Շանթում շոու է։